Տեսեք, մեծ հաշվով ես չեմ ուզում մտնեմ փաստերի, թվականների, ընդհանուր էս ամենիչի էությունը ինչում նայեն ինչ խոսում ենք. Սահմանազատումը, այն տարբեր փաստարկները, որ բերվում է, հիմա ցանկացած վեճ, հակամարտություն, կոնֆլիկտ ունենում է առնվազն երկու կողմ, բնականաբար ամեն կողմ ունի իր փաստարկները, իր մոտեցումները, իր ուժեղ դիրքերը, իր թույլ դիրքերը. Հիմա այստեղ իմ գործընկերը ներկայացրեց այն, ինչ ներկայացրեց, և մյուս գործընկերները ավելացրեցին, հենց մեզ շահավետ, մեզ օգուտ փաստարկներն են։ Հենց այստեղ է կայանում ճիշտ դիվանագիտությունը, տանելը, որ մեր կողմը փորձենք առաջ տանենք, այո, այդպես է, տարիներ շարունակ այդպես է եղել, շատ տեղեր կարողացել ենք, ինչ որ տեղ գուցե չենք կարողացել, բայց հետապնդել ենք այդ շահերը, փորձել ենք հետապնդել։ Խոսքը սրա մասին է, որ այն ինչ հիմա անում ենք, ես այստեղ տպավորությունն է, որ լցում ենք մեր դիմացի կողմը, պաշտպանում է ու տանում է բացարձակապես Ադրբեջանի փաստարկները, մեզ հակադրություն, և դրանով են փորձում հակադարձել։ Բայց բանակցություններում պետք է ինձ կարողանանք մերը առաջ տանենք, մերը պնդենք, ու դրա համար է իսկապես ճիշտ է մութ դիվանագիտությունը, ու այստեղ մենք չենք խոսում ինչ-որ երևակայական բաներից, չենք խոսում ինչ-որ վերացական բաներից, խոսում ենք շատ կոնկրետ բաներից, շատ կոնկրետ կետերից։ Ու հաջորդը, գիտեք, այնպիսի տպավորություն է, որ մենք կարծես մոռացել ենք, թե ում հետ գործ ունենք։ Մենք գործ ունենք մի երկրի հետ, ով ընդամենը 7 ամիս առաջ էթնիկ զտման է ենթարկել 120 000 արցախցու, ու մինչև այդ 9 ամիս շրջափակման մեջ ապրել։ Հասկանում եք, մենք գործ ունենք այն երկրի հետ, ով քնած հային սպանողին դիմավորելա հերոսի պես։ Ու ընդամենը մենք չենք խոսում 100 տարվա դեպքերից, որ սենց արդեն խոսում ենք, ինչ-որ խանդավառությամբ լսվում են, որ նույնիսկ, ոնց ասել, պետք է ուրախ լինենք, որ 50 մետրի վրա Ադրբեջանն ապրում։ Հասկանում եք, շատ-շատ վաղ է այս ամեն ինչից խոսել, այս ամեն ինչը այսքան արագ չի կարա լինի։ Մենք ինչ ենք անում, ինչ ենք ասում այն դեպքում, երբ որ Ադրբեջանից մենք չենք լսում այս մեր խանդավառության այսպես ճակերտների մեջ համարժեք ինչ-որ… Չէ, կա, այս ամեն ինչ փորձում է ներկայացվել, որ սա ինչ-որ շատ լավ բան է Հայաստանի համար։ Չէ, սա լավ բան չի։ Մենք զիջում ենք մեր դիրքերը, հիմա այստեղ խոս գնաց, իմ համար առաջ անգամ ճիշտ ասած լսում նման բան, որ դրանով դուք կարծեմ ասեցիք, որ մեր դիրքերը մարտահրավերական առումով չեն թուլանում։ Ես առաջա գոնե սրան կարծես թե չէին, հիմա այսքան որ խոսում ենք հատվածական ու ինչ-որ անիմաստ համատություն արվեց հատվածականի մասով, թե համատվեց ինչ-որ հանձնաժողովի աշխատանքի հետ, չեմ հասկանում։ Բայց այս հատվածականը ինչից ենք խոսում, այս Ադրբեջանի այս ամեն ինչը, որ նշեցի, իրենց էությունը, իրենց ռետորաբանությունը, այս ամեն ինչը, որ արդյոք չեք տեսնում են մտավախությունը, լավ, ամեն ինչ մի կողմ դնենք, չգիտեմ, ԿՊ, քաղաքականություն, մնացածը, չեք տեսնում են վտանգ, որ Ադրբեջանը այս պահին ստանալու է իր ուզածը, ավելի ուժեղ դիրք ունենալու ու ավելի ուժեղ դիրքերից է մեր հետ խոսալու, ու երբ որ օրինակ հերթը հասնի Սյունիքին, ասենք թե, չի փոխելու իր դիրքորոշումը, չի փորձելու ուժով ինչ-որ միջանցքը բացի ու նաև օգտագործելով արդեն մեր, այսպես տված, այս մեր ուժեղ դիրքերը տավուշում։ Լավ, սրանք ռեալ մտավախություններ են, չէ՞, վերջիվերջո մենք տեսնում ենք, մենք տեսել ենք, ինչ-որ նաև անհաջող փորձ եղավ այս ամեն ինչը որակել, ոնց որ այս իշխանությունների սենց նարատիվն է, որ դե մեկը ամեն ինչ այսպես լինելու էր, ոչ, ամեն ինչ այսպես չէր լինելու։ Կարելի է, գիտեք, անվերջ ձախողել ամեն ինչ, վերջում դա բացատրել նարով, որ դե այսպես էլ լինելու էր։ Չէ, դա ինչ-որ ի վերջո կոնկրետ գործողություններ կան, չոր վերել են դրան։ Կոնկրետ գործողություններ կան, որոնք վերել են դրան։ Ու նաև հակառակ պարագայում կան կոնկրետ գործողություններ, որոնք չեն վերել դրան։ Դա ցույց է տվել փորձը, դա բազմաթիվ դեպքերով է փաստվել ու վերջ չեն կարող չփոխել պատմությունը, ինչ եղել է, գիտենք։ Հիմա ինչ է արվում, փորձում են ուժի սպառնալիքով հասնել իրենց ուզածին, սա ոչ մի ձևով ընդունելի չէ, գիտեք, նույն օրինակ է բերում այ միջազգային հանրության հետ խոսելը, բացատրելը, ի վերջո մենք կարանք չէ ասենք, այ միջազգային հանրություն, այ չգիտեմ, այդ երկրները, որ նշեցիք, ոնց ենք պատկերացնում, մենք այս դիրքը զիջենք, ու Ադրբեջանը գա, սահմանապահ զորքերը կլինի, բանակ կլինի 50 մետրի վրա, այն դեպքում, երբ որ իրանք
գնացային հերոսացնում են։ Երբ որ ընդամենը մի տարի չի անցել էթնիկ զտումներից Արցախի։ Լավ, ո՞նց եք պատկերացում, ու սա ընկալելի մոտեցում է։ Սա պետք է առաջ տանել, սա պետք է օգտագործել։ Ու այս process-ը չի կարելի այսպես հապճել։ Գիտեք, նստ պարությունա, որ կարգը ձյուց առաջ եք դերել։ Այս ամեն ինչը պետք է լինի ամենավերջում, երբ որ ընդհանուր ամբողջ սահմանի գծով կլինի այդ ընդհանուր փոխմբռնումը։ Պատկերացում եք, թե եթե այստեղ մեր զինվորը հետ է գնում, իր զինվորը երբ այնտեղից հետ գնալու, այն մյուստեղից երբ է հետ գնալու։ Չէ, իսկապես չէ, սա ինչ ասում եմ, դրամաբանական է։ Հիմա ինչի ենք մենք այսպես հապճեպ փորձում զիջել մեր ուժեղ դիրքը, երբ որ պետքա հակառակը անել, մինչև այդ ամբողջական մոտեցումը առանց ունենալու հատվածական չգնա։ Ես անկեղծ որպես հայ չունեմ այս հարցի պատասխանը, ու սա տարբեր մտքերի տեղ կարա տա։ Խոսում են, չգիտեմ, կարող են խոսան դավաճանություն, կարող են խոսան անկարողություն, հմտությունների պակաս, տարբեր մեկնաբանություններ կարող լինի, բայց էությունը չի փոխում, որ սա անթույլատրելի է, սա շատ սխալ քայլ է, որը անկեղծ չեմ ուզում կոպիտ բառեր օգտագործել, այն ինչը որ շատերի մոտ իսկ շատերի մոտ առաջանում է բնական ձևով, բայց սա պարզապես անթույլատրելի է։